Առավոտից Երևանը իր մասին է երգում. 12-րդ մայրաքաղաքը տոնում է հիմնադրման 2801 մեկամյակը։ Այսօր Երևանի ծնունդն է։ Քանի տարեկան է դառնում Երևանը։ 2801։ Երևանը Երևանի օրն է։ Ու քանի տարեկան է դառնում Երևանը։ 5։ Երևանը լինի առողջ։ Երևանը բաբշե ոչ մի կարիվ չլինի։ Երևանի թանգարանի մոտ պատրաստվում են երեկոյան համերգին, փորձեր են անում։ Երևանցիներն էլ ռոպեներ առաջ եկել են մասնակցելու տոնակատարությանը, անհամբեր են, ասում են փոխադարձ ծեր ու հարգանքը պակասել է, մեր ձեսնող միջոցառումներ են պետք։ Անհամբերությունից շտապել ենք, ուզեցել ենք մի քանի ժամ առաջ, մի քանի ռոպե, մի քանի վարկյան առաջ ներկա լինել այս ուրախությանը։ Միան ոչ թե Երևանին, ես իմ ամբողջ հայ ժողովուրդին կցանկանայի այսպիսի ուրախ պահեր, այսպիսի երջանկություն, ժպիտներ, ուրախություն, չնեղենք, չվիրավորենք մեկս մեկիս։ Թող լավ լինեն, բարի լինեն ժողովուրդը, մեկը մեկին հանդեպ, թող առողջություն ունենան բոլորը, աշխատեն։ Երևանի փողոցը դեռ գիշերվանից է փակ։ Այստեղ վաղ առավոտից մշակույթի տների, արվեստի, երաժշտական ու սպորտային դպրոցների սաները տարբեր տաղավարներում ներկայացնում են իրենց ձեռքի աշխատանքներն ու հմտությունները։ Հակոբ Պապը, որը մասնակցել է բոլոր Երևանի Երևան տոնակատարություններին, հիշում է, դեռ 60-ականներն էին, երբ պատանի էին, բարձանում էին թմբի գլուխն ու քարեր գլորում դեպի ներքև, հետո պարզվեց, այդտեղ է Երևանի ամրոցը։ Բարձանում էին սարի գլուխը, դեռ քար էին գլորում, որ եղբայրս էլ հետևի փողոց էր։ Դե այն ժամանակ 68-ը թվից սկսեցին պեղումներ անել, բացեցին, նոր այն ժամանակը բանից իմացանք, որ արկեշտի թագավորը եկել էստեղ։ Երևանի թանգարանն էլ այս տարի հատուկ նվեր է արել երևանցիներին։ Առաջին անգամ կարող եք տեսնել 2800 տարվա գտածոներ։ Թանգարանի այս սրահը բաց կլինի մինչև ամսվա վերջ։ Քաղաքում բարձր տրամադրություն կլինի մինչ ուշ երեկո։ Սա օրվա տոնական քարտեզն է։ Նամ է Սարապոլ Երևան։ Աչեմատինյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։